Ես կարող եմ ասել, ովքեր որ հնարավորություն չունեն, մի քանի տարուց կբացվի Արթուր Աբրահամի մարզադպրոցը, եթե չլինեին բարձր մակարդակի մարզիչներ, մենք այսքան աշխարհի չեմպիոններ որտեղից կունենայինք։ Ուրիշ մեծ պետություններ նայեք, այսքան աշխարհի չեմպիոն, Եվրոպայի չեմպիոն չունեն, ինչքան մենք ունենք, եւ Օլիմպիական չեմպիոն։ Ես միշտ ասացի, որ հնարավորություն ունեմ, որ մենք այգի սարքեն, որ իմ անունով է, բայց դա ժողովրդինն է, դա ոչ իմն է, ոչ կառավարությանն է, ոչ ձերն է, բոլորինն է դա, որովհետեւ ես չեմ կարող մարզիչ աշխատել, որովհետեւ ես այդ բնավորությունը չունեմ, մարզիչը պետք է լինի օրը 24 ժամ հանուն աշակերտների զբաղված։